Խնդրում եմ ուշադրություն. Նոր կարծիք հնչեց, ավելի ճիշտ, ոստիկանները մեզ մոտեցան և ասացին, որ իրենց համբերության բաժակը կարող է լցվել։ Ես ուղղակի երկրորդ անգամ եմ ուզում շեշտել։ Ուշադրություն, մի րոպե ժողովուրդ, ուրեմն հետևյալը կուզենայի հայտարարել, քանի որ մենք ենք տերը մեր երկրի, մեր համբերությունը, Միրոպե, մեր համբերությունը անտակ է, այն չի լցվելու, ինչու, որովհետև մենք ենք, որ լցված ենք, որպես քաղաքացի, այս Հայաստանի Հանրապետության կառուցման և հզորացման գործին, և մենք այսօր հայտարարում ենք, որ մեր ակցիայով, ևս մենք անկյունակար ենք դնում այդ Հանրապետության զարգացման գործին, և այսօր մեր հեռանալով այստեղից մենք հստակ ազդակ ենք տալիս, որ մենք համբերություն ունենք այս երկիրը միջև վերջ կառուցելու և ախտահանությունը միջև վերջ իրականացնելու! Այո! Մեր երկիր, մեր երկիր, մեր երկիր!